Մի անգամից ասեմ, որ իհարկե կողմ եմ արտոնություններին, սա ըստ երևույթի մեր համար նույնիսկ տեխնիկական հարց է եւ կարող է շատ հանգիստ գալ չզեկուցվող, թեպետ մենք չզեկուցվող փաթեթին դեմ ենք, այստեղ նաեւ ուզում եմ ճշգրտել, որ նիստի սկզբում կրկին կանոնակարգը խախտվել է եւ խմբակցությունների ղեկավարների առաջարկները չեն դրվել քվեարկության։ Այսպես մեր խմբակցության ղեկավարը իր առաջարկի մեջ նաեւ առաջարկել էր զեկուցվող դարձնել բոլոր հարցերը, սակայն դա չդրվեց քվեարկության։ Սա արձանագրենք։ Քանի որ հարցում նշված է անշարժ գույքի եւ փոխադրամիջոցների, հա, վերաբերյալ արտոնությունները, սահմանները, եւ չեմ կարող չանդրադառնալ հենց փոխադրման մեր քաղաքացիների վիճակին, ինքս փոխադրվում եմ Երևանի հանրային տրանսպորտով, թե ավտոբուսից եմ օգտվում, թե մետրոյից, եւ ուզում եմ ասել, որ պարոնայք, սեպտեմբերից դուք մեր մետրոյով երթևեկողների կյանքը մղձավանջի եք վերածել։ Դա մետրոն հենց այն տրանսպորտն է, որ ես 5 կանգար ոտքով իջնում էի, որ հանգիստ գնամ։ Հիմա մետրոն դարձել է շատ ավելի անհարմար, քան վերգետնյա տրանսպորտը։ Այդպես ենք քաղաքը բեռնաթափում։ Մենք հակառակը պիտի խրախուսանք, որ մարդիկ հնարավորինս շատ մետրոյից օգտվեն, որտեղ մետրոն գիտենք նաև վնասներով է աշխատում։ Եվ ինչ ենք ասում, նոյեմբերի 1-ից, սիրելի քաղաքացիներ, դուք այո, նաև վերգետնյա տրանսպորտի առնով, դուք այլևս չեք կարողանալու արձերն վճարել վարորդին, կամ պետք է օգտագործեք 100 դրամը, արկղը գցեք, կամ պետք է անցնեք այդ սարքով։ Ինչ եմ ուզում այստեղ ասել, ամեն անգամ, երբ ես լսում եմ, թե ինչու է այս միջոցները, ինչու են հիմա հենց ներմուծվում, լսում եմ քաղաքակիրթ բառը, որ քաղաքակիրթ վճարման եղանակի անցնելու համար։ Պարոնայք, այնինչ ես տեսնում եմ, բնավ քաղաքակիրթ ձև չէ։ Ես ձեզ ցույց կտամ օրինակներ։ Սա քաղաքակիրթ ձև չէ, սա տոմս չէ, այնինչ ես եմ գնում։ Սա տոմս չէ, սա կտրոն է, թուղթ է, որը ջնջվում է ներկը, ճմրթվում է, փչանում է։ Քաղաքակիրթ, ուզում եք, խնդրեմ, սա քաղաքակիրթ տոմս է, սա Փարիզի մետրոյի տոմսն է, որը կարտոնից է, փոքրիկ է, հարմար տեղավորվում է, որևէ կերպ չի ճմրթվում և կասկած չի կարող առաջացնել, քաղաքակիրթը սա է։ Քաղաքակիրթը նաև իմ մյուս տոմսը, պլաստիկե քարտը, որը Թբիլիսի մետրոյի քարտն է, եւ ամեն անգամ Թբիլիսի գնալուց ես ընդամենը այստեղ ավելացնում եմ գումարը եւ հանգիստ երթևեկում եմ։ Քաղաքակիրթը սա է, քաղաքակիրթը NFC-ն է։ Դուք այսօր չեք կարող ասել ապահովել ոչ քարտեր, ոչ անհպում NFC-ով վճարում, բայց ասում եք, այ գնացեք եւ քաղաքակիրթ վճարեք։ Եթե հունվարից է այդ ամենը ներմուծվելու, ինչու եք հիմա մարդկանց, ինչու եք սեպտեմբերից մետրոյից օգտվող մարդկանց գցում հերթերի մեջ, թուղթ չկա ապարատի մեջ, քանի անգամ գնում եմ երիտասարդականում, խայտառակությունա, չեն աշխատում տերմինալները, եւ անցած օրը 4 տոմս խնդրելիս ինձ տվեցին մի հատ թուղթ, 3 հատ ժետոն։ Սա քաղաքակիրթ ձև է, սա խայտառակություն է։ Բացի այդ, ինչի արդյունք է սա, ուզում եմ հասկանամ, դուք ռիսկեր հաշվարկել, պլանավորում անել, երբ ինչը պետք է ներմուծվի, ինչ ձևով պետք է ներմուծվի, անում եք, թե քնում զարդում որոշում եք ընդունում։ Իմ մոտ տպավորությունը որ երկրորդն է, որովհետև ես առհասարակ այս 1 տարվա ընթացքում ես հետևում եմ քաղաքապետարանի գործունեությանը, հստակ է, ձեզ ցանկացած մասնագետ կասի, որ բացակայում է ռազմավարական պլանավորում, ռիսկերի կանխատեսում եւ ռիսկերի կառավարում, չկա դրա համար մեզ մոտ անսպասելի ձյուն է գալիս եւ առաջին անգամ Երևանի տրանսպորտը կանգնել էր, վթարվել էր, համայնքը իդեպ վնասներ կրեց, անսպասելի ուժեղ անձրև է գալիս, այ չգիտես ինչու երբեք չի եղել, որ մարդիկ լողում են փողոցում, գուցե չգիտեմ ձեր ոտքից էր, որ անսպասելի բաներ են սկսում վատ տեղի ունենալ Երևանում, նույնիսկ բնությունն է ջղային անում, անսպասելի նոր տարի էր եկել եւ մենք մեկ անձից գնումով հրատապ արագ ինչ որ անսպասելի բան արեցինք, հիմա ի՞նչն է անսպասելի, ի՞նչ եք անում, ուզում եք մարդկանց ի՞նչ անեք, գժվացնեք, ի՞նչ անեք, տեղից երևանցիների կյանքը սթրես առատ է, դուք նստել եք ավտոբուս, ես նստում եմ ավտոբուս, մի հատը քիչ է սարքը, 2 դրի մոտ է պետք է դրված լինի առնվազն, մանի դեպքում 3 դրան մոտ պետք է դրած լինի, որովհետև նեղ է այդ ճանապարհը, եթե մենք ունենայինք այնպիսի տրանսպորտ, որ մարդիկ նստած երթևեկեն կամ մեկ շարք կանգնեն, գուցե մեկը բավական լիներ, որ վճարեիր անցնել, չի լինում,
պարզապես չի լինում եւ ամբողջ օրը մարդիկ կռվում են մեր քաղաքացիները արժանապատվության արդեն նվաստացում են տանում տրանսպորտում խնդրում եմ այս հարցին լուծում տալ եւ մտածել երևանցիների հարմարության մասին ոչ թե ինչ որ ընկերության հավելվածը ներբեռնելը ապահովելու մասին արտահերց ելույթով Սուրեն Գրիգորը Շնորհակալություն։ Տիկին Աբգարյան, թերևս սկսեմ ձեր բազմաթիվ քննադատությունների երևի միակ